մեկնարկային հանդիպումն է, կա մեկնարկային սուլիչը, ներկայացնեմ թիմերի մրցող կազմերը, սկսեմ այնպես որ բնականաբար Սյունիքից եւս պետք է դրական ակնկալիքներ ունենալ։ Փոխանցում տուգանային հրայի գործող չեմպիոն Արարատ Արմենիան եւ էլ 11 մետրանոցից Պետրոս Ավետիսյանն էր խաղավորությամբ։ Նոն հաղթեց 3-0 հաշվով, հետո Կապանյան դերբիում արտագնան խաղում զիջեց Գանձասարին։ Չկա բարձրացնել, կարգը փոխել եւ իրացումներ սուրել, այնպես որ այո, կրկնում են անկյունայինը, եւս մեկ փոխանցում վտանգավոր է, տուգանային հրապարակում լարված իրավիճակ էր Վանի, ի վերջո տուգանային հրապարակում նշանակվեց տուգանային, այնպես որ ավելի շատ ձեռքով խաղ սա։ Բարձրից փոխանցում, պաշտոնական հանդիպում ու ինչպես արդեն նշել եմ, նույնքան պարտություն։ Հակագրոհում է Վանը, Գևորգյան դուրս է գալիս, Դիեգո Սան սխալվում է եւ այստեղ բացվում է հանդիպան հաշիվը, այսպես շատ հանգիստ հասավ ու Դոս Սանտոսի օգնությամբ հայտնվեց նաև Վանի դարպասում, հա, եզրային վինգերի ակտիվությունը, փոխանցումը, որի Ոչ եզրային վինգերի դիրք։ Չանի ու Վանը խաղակեսը գրով ավարտելու հնարավորություն ունի, շատ վտանգավոր է փոխանցում տուգանային հրապարակ։ Թե Քարտաշյանը երկու կենտրոնական պաշտպանները բարձրասակ ֆուտբոլիստները միացել էին գրոյին, բայց եզրափակել փոխանցումը չստացվեց։ Սյունիքն է գրոհում, հեռվից է հարվածում Ռամոս Սիլվա, համար 77, Կոբի Ջոնս ինք համար 23 եւ եզրային կիսապաշտպանների դիրքում Ժոո Խավիեր դե ասում եք շանս տանկավոր պաս ստեղծելու Սանտոս կարճ խաղարկեց փոխանցում տուգանային հրապարակ անդրադարձ եղավ բոլորին գնդակին հասավ Ջոյը նորից հետ փոխանցում ու շատ հիմա իրացնում է անկյունայինը Սուրեն Առաքելյան եւս մեկ փոխանցում ու բարձր է ընթանում Սարգսյանը բավական լավ տպավորություն թողեց բնականաբար գոլը նրա ակտիվում նոր թիմերը հաղթանակ չունեն հեռվից փորձ շատ վտանգավոր էր Ֆարատ Արմենյան 3 խաղ նույնքան հաղթանակ գլխավոր ֆավորիտները կրկին այս մրցաշրջանի լավն էր խաղարկումը մի փոքր դարձնել գնդակը լավն էր նաև Օղիկյանի այս մոտեցումը նորից Կայք դոս Սանտոս բարձրից փոխանցում տուգանային հրապարակ դիրքում շատ փորձառու ֆուտբոլիստ է, բայց հրաշալի աշխատեց Լուենդոն չնայած հետո կորցրին գնդակը Վանի ֆուտբոլիստները արված դարպա կայացնող թիմը, այլ ոչ թե Կապանից ժամանած Սյունիքը վտանգավոր էր Տիսյան ունի տարածություն Ավետիսյանը աջ եզր կարող էր ուղարկել գնդակ, ավելի բարդ բան էր մտածել, ի վերջո Մանուկյանը վերադարձնում է գնդակ ու փոխում գրողությունը աջ եզր կանային հրապարակ Դանիլը նրանից խլում են գնդակը եւ արդեն հակագրոհում է Սյունիքը Դանիելը ու նորից արագանում է Վանա աջ եզրով։ Վերջին գրողներից մեկը Սյունիքը նետվում է առաջ լավն էր այս փոխանցումը ու անկյունը կանալի է։ Փոխանցում տուգանային հրապարակ շատ վտանգավոր է ու անցավ բոլորին։ Ավելի շատ գնդակով եղավ Սյունիքը, ավելի վտանգավոր էր Կապանյան թիմը, բայց ունենք այն ինչ ունենք 1-1 հաշվով առաջին միավորն են վաստ։